շրջաններում էին հայտնվելու, ես այս վերջերս էր տեսա համացանցում մեկի այդ ԿՊ-ական մորուքավոր մի դուխով փալասի հայտարարություն, որ ուրեմն Ալիևը չի թողում, որ մենք սահմանադրություն փոխենք, այ դուխով տերյապկա։ Կեցած քո զոմբիա խմբին հերթական անգամ այդպես կմոլորեցնես, որպեսզի կարողանաս ցույց տալ, թե հրահանգով չեք աշխատում, այն բռնապետը չի ճալլոտում քյալլեկի, դու ասում դավայ արա, հիմա էլ էս արա։ Եվ դուք այդ նվաստացած ձեր կերպարները փրկելու համար փորձում եք այլ կերպ ուրեմն բնորոշել այդ ընթացքը։ Ոչ, դա պարտության հերթական փուլն է, որին մղվում եք, բայց ես շատ ուզում եմ հավատալ եւ հուսով եմ, որ մենք չենք հասնի այդ վերջնական կործանմանը, որտեղ այդ փաստաթղթերը արդեն փոխելով մենք կվավերացնենք վերջնական կապիտուլյացիան մեր երկրի։ Ես ուզում եմ մի հատ դուրս գան այն տղերքը, որոնք ձևը գիտեն, որոնք իրապես գիտեն, որ նման շարունակությունների դեպքում, այո, Բաքվում կապիտուլյացիան կստորագրվի եւ ցույց կտան քեզ արա գյադա, քեզ։